Բարև ձեզ, Ամեկ Պլյուսի եթերում հարցազրույցն է եւ այսօր ես զրուցելու եմ իրավապաշտպան Վարդան Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալություն մեր տաղավար գալու համար։ Մեր զրույցը սկսենք բարձրաստիճան ավելի շուտ հոգևորականների եւ իշխանությունների միջև արկա լարվածության, որը գնալով ավելի է սրվում եւ կարծեք թե հանգուցալուծում չունի, այսօր գիտեք արդեն 4-րդ եպիսկոպոսը կալանավորվեց Արշակ Սրբազանը 2 ամսով, նրա մասին աղմկոտ բոլոր տեսանյութերը եւ այլ պատմությունները գիտեք, բայց նրա նկատմամբ մեղադրանքը այն էր, որ 2018 թվականին կաթողիկոսի դեմ ակցիաների ժամանակ ինչ որ մեկի մասնակիցներից մեկի պայուսակում տեղադրել է թմրանյութ։ Այնուամենայնիվ ինչպես է գնահատում ես իրավիճակը։ Ես չգիտեմ, թե ինչպես է հնարավոր նման մեղադրանք ներկայացնել կամ այդ մեղադրանքը ինչպես կարող են հիմնավորել, ապագայում կամ հենց հիմա նախաքննական փուլում կամ վաղը դատարանում։ Չեմ կարող ասել, բայց ըստ էության էական էլ չի, թե ում ինչի համար են ձերբակալել։ Էական է այն, որ Հայաստանում գործադիր իշխանությունը իրեն իրավունք է վերապահում եկեղեցու գործերին խառնվելու։ Այն, որ մեր եկեղեցում խնդիրներ կան, եղել են եւ արժեվում էլ կլինեն, դրանում կասկած չկա, որ եկեղեցին խնդիրներ ունի դարերով, նույնպես կասկած չկա եւ խոսքը մենակ մեր եկեղեցու մասին չէ։ Աշխարհի բոլոր եկեղեցիներն էլ խնդիրներ ունեն։ Տեսեք ինչ խնդիրներ են մեկ-մեկ ծագում կաթոլիկ եկեղեցում, բողոքականների մոտ ինչ խնդիրներ են ծագում, միշտ էլ մամուլը հրապարակում, միշտ էլ տեղյակ ենք լինում մանկապղծությունից սկսած մինչև նարկոբիզնես միշտ էլ բացահայտվել են այդ կարգի։ Նույն մեղադրանքները կան մեր հոգևորականության։ Դա բոլորովին, բայց չի նշանակում, թե գործադիր իշխանությունը իր գործառույթները թողած, իր գործը թողած պետք է զբաղվի եկեղեցու մաքրմամբ։ Գործադիր իշխանությունը, դատախազությունը, նախաքննական մարմինները, հատուկ ծառայությունները կարող են իհարկե հանցագործություններ գործած եկեղեցականներին կալանավորել, դատել, դատապարտել, դատարանները կարող են դատել, ամեն ինչ կարող են անել, բայց գործադիր իշխանությունը իր խնդիրը չպետք է դնի եկեղեցին մաքրելը։ Դա է գործադիր իշխանության գործը չի, դա եկեղեցու գործն է։ Գործադիր իշխանության գործը կառավարությունը, պետությունը մաքրելն է, պետական հոգսը հոգալն է։ Պետք է վերցնել սահմանադրությունը եւ կարդալ, թե ով ինչ գործառույթներ ունի։ Այդ գործառույթներում հաստատ չի լինելու, որ գործադիր իշխանությունը եկեղեցու գործերին խառնվելու կամ եկեղեցին մաքրելու, ել ավելի սուրբ դարձնելու կամ ել ավելի պակաս սուրբ դարձնելու խնդիր չպետք է ունենա։ Հատկապես երկրի վարչապետը չպետք է իր ծանոթներին, ընկերներին, բարեկամներին կամ իր հատուկ ծառայությունների ներկայացուցիչներին ուղարկի եկեղեցի, որպեսզի այնտեղ ասեն, թե ինչպիսի աղոթներ կարդան կամ այդ աղոթների ժամանակ ում հիշատակեն կամ ում չհիշատակեն։ Դա թելադրանք է եկեղեցուն, որի իրավունքը նույնպես չունի գործադիր իշխանությունը, վարչապետը չունի այդ իրավունքը։ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի կամ ցանկացած հայ կամ հայ առաքելական եկեղեցու ցանկացած հետևորդ կարող է կարծիք հայտնել եկեղեցու մասին, քննադատել, նույնիսկ չցանկանալ ես կամ են կաթողիկոսին կամ ես կամ են եկեղեցու եպիսկոպոսին կամ եկեղեցականին։ Վարչապետը նույնպես կարող է նման մտքեր ունենալ, բայց վարչապետի կարգավիճակը արդեն նրան պետք է արգելեր եւ արգելում է հանդես գալ հրապարակային այդ կարգի հայտարարություններով։ Եթե կլիներ սովորական քաղաքացի, նա կարող էր օրը 60 անգամ հոդված գրել եւ պահանջել կաթողիկոսի հրաժարականը կամ հեռացումը։ Սա է, ես սուրբ եկեղեցիներ չեմ տեսել եւ գիտեմ, որ ցանկության դեպքում միշտ էլ կարելի է մատնանշել, արդեն ասացի, անկարգություններ, անօրինականություններ, անսրբություններ եւ այլն, բայց դա գործադիր իշխանության գործը չի։ Այդ դեպքում, ինչպես դուք եք ասում, սուրբ եկեղեցիներ չեք տեսել, իսկ հանրությունը, իշխանությունները բարձրաձայնում են, ներկայացնում են ապացույցներ, սպառնում են, որ այլ ապացույցներ, այլ եւ հանցագործ եւ նաեւ արատավոր բարքերի վերաբերյալ ապացույցներ եւս կներկայացնեն։ Կաթողիկոսը, ինչպես տեսնում եք, հրաժարվում է ինչ որ հարցեր լուծել այդ առումով։ Իշխանություններն ասում են, մենք եկեղեցին բարենորոգման համար ենք այս քայլերին գնում, եկեղեցու բարենորոգման համար։ Կաթողիկոսը հրաժարվում է, կաթողիկոսի
նույնպես վերագրում են մեղսագործություններ շատ ավելի ծանր, քան բանտարկված արդեն եպիսկոպոսներին, դեպքում ինչ անել, ասել բոլոր եկեղեցիներն էլ ամբողջ աշխարհի եկեղեցիներն էլ մեղսագործ են, մեղավոր են, սուրբ չեն ամեն դեպքում եւ ոչինչ չանել, որն է ճիշտը ձեր կարծիքով։ Դա եկեղեցու գործն է, եկեղեցին ոչինչ չի անում։ Եկեղեցին ինքը իր միջից եթե չի ցանկանում մաքրվել, եթե մենք մեր տունը կամ դուք ձեր տունը կամ ես իմ տունը չեմ ցանկանում մաքուր պահել, տունը կլինի կեղտոտ։ Ինչ անենք, բոյկոտել։ Չենք բոյկոտում, քաղաքացի մարդը եկեղեցու հետևորդները ցանկանում են գնում են եկեղեցի, չեն ցանկանում չեն գնում եկեղեցի։ Այդպես էլ մնա։ Ես չեմ ասում, որ այդպես էլ պետք է մնա, ես ասում եմ, որ այդ գործը եկեղեցին մաքրագործելու գործը գործադիր իշխանությանը չի։ Դա եկեղեցու գործն է։ Կողքից կարելի է հուշել եւ ասել, որ ժողովուրդ դուք ձեր գործառույթները կատարեք, եղեք ավելի սուրբ, ավելի մաքուր, որպեսզի մարդիկ ավելի հաճույքով եւ ավելի սիրով գան եկեղեցի։ Բայց դա բոլորովին չի նշանակում նրանց անսրբությունը իրավունք չի տալիս գործադիր իշխանությանը խառնվելու այդ գործին։ Դա այլ աշխարհ է։ Եկեղեցին անջատ է պետությունից։ Դա բոլորովին այլ աշխարհ է եւ վերջ չի կարող նույն տարբերակով գործադիր իշխանությունը կարող է գալ ամեկ+ եւ ասել, որ ձեր հարցազրույցներում պետք է տակ այս հարցերը, իսկ ձեր հյուրերը պետք է այդ հարցերին պատասխանեն սա եւ սա։ Սա նույնպես 4-րդ իշխանությունը մամուլը առանցին իշխանություն է եւ գործադիր իշխանությունը դրա աշխատանքներին մասնակցելու իրավունք չունի։ Երբ որ նրանք ուղարկում են որևէ խմբագրություն հատուկ ծառայությունների ներկայացուցիչներին եւ իրենց ներկայացուցիչներին փորձում են ճնշել կամ իրենց ցանկությունները պարտադրել, մենք աղմկում ենք, չէ՞։ Ասում ենք ազատ խոսքը ճնշում են։ Նույնը վերաբերում է մյուս պետությունից բոլորովին անջատ։ 18-րդ դարից արդեն մարդիկ հասկացել են, մարդկությունը հասկացել է, որ եկեղեցին պետք է անջատ լինի։ Ընդ որում եկեղեցին էլ չպետք է խառնվի պետության գործերին։ Դա նույնպես շատ կարևոր։ Դա նույնպես շատ կարևոր է։ Տեսեք, ինչ են ասում մի քիչ բանով հրաժարական պահանջեցին վարչապետի։ Այո, հիմա դրան անդրադառնամ, որովհետև խոսքի մեջ ես այդ պահը բաց թողեցի, չստացվի, որ ես միակողմանի եմ։ Ասում են կամ փորձում են հասկացնել, թե եկեղեցու բարձրաստիճան սպասավորները կապված են այլ երկրների հատուկ ծառայությունների հետ։ Ես դա ուզում եի հարցնել, ասում են բարձրաձայնում են, շատ ավելի կոնկրետ Նիկոլ Փաշինյանն ասում է, ասեց, այո, մինչև հիմա հստակ ասեց։ Հիմա դա է։ Այո, ասեց, որ ԿԿԲ-ի գործակալ են եղել եւ ավելի շուտ տպավորություն է ստեղծվում, որ պայքարը դա է եւ ոչ թե եկեղեցու բարենորոգումը։ Բացահայտ կարծեք թե չի ասվում, դուք ինչ տպավորություն ունեք։ Տպավորությունը հետեւյալն է, եթե կա կասկած, որ եկեղեցու բարձրաստիճան եկեղեցականներ, պաշտոնյաներ եկեղեցու կապ ունեն այս կամ այն հատուկ ծառայությունների հետ եւ մեր երկրի հատուկ ծառայությունը դրա մասին տեղյակ է, նրանք պետք է հստակ այդ մասին ասեն եւ այդ մարդկանց հետապնդեն, ձերբակալեն, կալանավորեն հենց այդ մեղադրանքով, որովհետեւ որևէ մեկը չի որևէ սահմանադրությունում կամ որևէ օրենքում գրված չի, թե հայրենիքի դավաճանության համար եպիսկոպոս կալանավորել չի կարելի։ Կարելի է, որովհետև եպիսկոպոսը նույնպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, եւ եթե նա կապված է այլ երկրի հատուկ ծառայությունների հետ, բնական է նա պետք է պատասխանատվության ենթարկվի։ Եթե մեր իշխանությունները փորձում են մեզ զարտուղի ճանապարհներով հասկացնել, թե կա այսպիսի գործ, բայց մենք այդ մասին չենք, ինչու չեք խոսում այդ մասին։ Խոսեք ուղիղ, ասեք ուղիղ եւ մարդիկ կիմանան դա։ Ինչ վերաբերվում է եկեղեցու մասնակցությանը պետական կամ քաղաքականության ընդհանրապես, դա նույնպես ցանկալի չի, որովհետեւ մեր երկիրը բոլորովին էլ կրոնական չի, կղեական չենք մենք, Իրան չենք, որպեսզի եկեղեցին կազմակերպի մեր քաղաքացիական կյանքը կամ եկեղեցին փորձի Հայաստանում հեղաշրջումներ իրականացնել կամ հեղափոխություններ իրականացնել կամ առաջնորդել այս կամ այն քաղաքական գործընթացը։ Եկեղեցին պետք է զբաղվի իր գործով, պետությունը իր գործով, եւ դրանց գործերը պետք է շփվեն, իրար առնչվեն այնքանով, ինչքանով որ դրանք կարող են առնչվել, որովհետեւ նույն երկրում ենք ապրում։ Ինչպես լրագրությունը առնչվում է իշխանություններին քննադատելով,
Բայց եկեղեցին այդ քննադատության իրավունքն էլ երևի թե չունի, որովհետև եկեղեցին այլ աշխարհ է, ինքն աշխարհում պետք է լինեն, հոգևոր աշխարհում պետք է լինեն։ Տեսեք, յետխորհրդային տարիներում մասնավորապես հիմա շատ են խոսում Ուկրաինայի, Մոլդովայի մասին, որ այնտեղ նույնպես հոգևորականության վրա ռուսական հատուկ ծառայությունների ազդեցությունը մեծ է եղել, ինչպես նաև եւ դա կա Հայաստանում։ Դուք շատ եք շփվում այդ երկրներում եղել, ունեք նման տպավորություն։ Հաստատ կան, հրապարակվում են, միգուցե իսկապես դա տեսեք, դե ես ասացի, եթե կա դա, իշխանությունները պետք է հենց այդ մասին խոսեն։ Եթե այդ մասին չեն խոսում, ես չգիտեմ ինչից են վախենում։ Ուրեմն իրենք ավելի վախեցած են։ Թող բաց արտահայտվեն, թող ասեն, որ այո, չի բացառվում, բոլորովին չի բացառվում։ Ես ինքս չեմ բացառում, որ այս կամ այն եկեղեցիականը կապված լինի այս կամ այն հատուկ ծառայության հետ, կամ թեկուզ հին հուշերով պետական անվտանգության կոմիտեի հետ ունեցած առնչությունները փոխանցվեն հիմա ՖՍԲ-ի հետ ունեցած առնչություններին։ Ես դա չեմ բացառում։ Ես գիտեմ, որ խորհրդային տարիներին կար պետանվտանգության կոմիտեն եւ կար կրոնի կոմիտեն, որոնք հենց զբաղված էին եկեղեցիականներին հավաքագրելով նրանց իրենց տիրույթում պահելու գործով 70 տարի դա է եղել եւ բոլորովին չի բացառվում, որ ոմանք դեռ շարունակեն համագործակցել, բայց մեր իշխանությունը կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, եթե դա ունի իր մտքում, ուրեմն դա պետք է ասի բարձրաձայն։ Եթե դա չի ասում եւ ամեն մեկին մի առանցին մեղք կամ մեղադրանք է վերագրում, մեկին ինչ որ մեկի պայուսակի մեջ 7-8 տարի առաջ նարկոտիկ դնել, մեկ ուրիշին, ես չգիտեմ, բոլորովին այլ, մեկ ուրիշին հեղաշրջման կոչ, երրորդին չգիտեմ ինչ, դա արդեն բոլորովին այլ պատկեր է ստեղծում։ Դա ստեղծում է բանսարկության պատկեր, դա ստեղծում է սադրանքի պատկեր, դա ստեղծում է սեփական կամքով եկեղեցին վերաձևելու փորձի պատկեր։ Սա է։ Իսկ իրավունք ունի Հայաստանի Հանրապետության վարչապետը իր պատկերացումներով վերաձևել Հայաստանի հայկական եկեղեցին, 1700-ամյա եկեղեցին իր պատկերացումներով վերաձևելու։ Իրավունք ունի, չունի։ Իսկ անհրաժեշտություն կա եկեղեցում ինչ որ բարենորոգման։ Ես եկեղեցիական չեմ։ Եկեղեցի գնում եմ դեպքից դեպք, բայց այո, կարծում եմ, որ եկեղեցին պետք է մտահոգվի իր հեղինակությամբ։ Պետք է մտահոգված լիներ իր հեղինակությամբ։ Ասենք խորհրդային միության տապալումից հետո եկեղեցին պետք է մեծ բարեփոխումների ենթարկված լիներ, կարծում եմ։ Գարեգին երկրորդը նաև կներեք մի կարևոր հանգամանք էլ, դա էլի իմ գործը չի, ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, ես միշտ շեշտում եմ, դա իմ գործը չի։ Բայց օրինակ չի կարող 4-րդ դարում գրված կանոնակարգը 21-րդ դարում աշխատել, ես կարծում եմ։ Պետք է այդ ամեն ինչը բողոքականները տեսեք ինչ ազատ են վերաբերում, չէ՞ իրանց պատմությանը, իրանց անցյալին, բայց կաթոլիկները ուղղափառ եկեղեցին ռուսական, մեր եկեղեցին, այնքան պահպանական, մենակ կիսակրոնությունը չէ, շատ պահպանողական են, մեր եկեղեցին շատ պահպանողական են, կաթոլիկները շատ պահպանողական են։ Պետք է լինել ազատ 21-րդ դարին համահունչ, որպեսզի այս կարգի խնդիրներ չլինեն։ Եվ այդ ազատությունը հնարավորություն կտար նաև անդրադառնալ թե խորհրդային անցյալին, եկեղեցում տիրած վարքու բարքին, հազար ու մի բանի կարելի է։ Վաղը միսօր, եթե կներեք, եւ վաղը միսօր, եթե Հայաստանում լինի որևէ նորմալ իշխանություն եւ հանկարծ որոշեն լյուստրացիա իրականացնել, մենք բոլորովին չենք զարմանա, չէ՞, եթե այդ խորհրդային հատուկ ծառայությունների գործակալների ցանկում լինեն բարձրաստիճան եկեղեցիականների անուններ, նույնիսկ մեր կողմից շատ սիրված եւ հարգված եկեղեցիականների անուններ, որոնք հիմա կարող այև մահացել են, ոչ թե կարող է հիմա մենք չենք զարմանա, ասենք վայ, իրոք, հա, վայ, ու վերջ, կանցնի կգնա, բայց այդ ամեն ինչից պետք է զերծվածատվել, այդ ամեն ինչից հանցնել։ Եթե քո երկիրն է դարձել արդեն անկախ, քո եկեղեցին էլ պետք է մի քիչ վերաձևվեր։ Բայց դա էլի կրկնեմ, իմ գործը չի, իմ մտահոգությունն է, բայց իմ գործը չի, եւ Նիկոլ Փաշինյանի գործը չի։ Իսկ հարցը կաթողիկոսի արդեն կալանավորմանը կհասնի ձեր կարծիքով։ Չգիտեմ, բայց ես գիտեմ, եթե նույնիսկ կաթողիկոսին փոխեն էլ մեկ այլ կաթողիկոս բերեն, այնտեղ ոչինչ չի փոխվի, որովհետև արդեն քայլերից իշխանությունների ակնհայտ է, որ եկեղեցին մաքրելու գործով չեն զբաղված, որովհետև տեսնում ենք ումով են մաքրում։ Ինչ եպիսկոպոս, այո, ումով են մաքրում։ Այսինքն հասնելու են իրենց ցանկությանը։ Վարչապետը իր արժավ խնդիր է դրել հեռացնել կաթողիկոսին։ Ընդհանրենք հեռացրեց։ Եվ նշանակեց այնտեղ մեկ ուրիշի, որը նույն որակի կաթողիկոս է լինելու, բայց իրեն հլու կամ հնազանդ։ Թե ինչով էս մեկը իրեն հլու չէր, ես չգիտեմ։ Կարա հրաժարական է պահանջել։ Հա, հրաժարական է պահանջել, իսկ դա բավարար հիմք է
ժողովրդավար ղեկավարի համար ժողովրդավար լուծումը այս հատվածը ես չեմ տեսնում լուծում այստեղ, որովհետև Փաշինյանը նահանջելու մտադրություն չունի, ակնհայտ է, նա չի նահանջում, նա պատրաստ է բազմապիսի քայլերի, բարոյական, անբարոյական, օրինական, անօրինական, ցանկացած քայլի նա պատրաստ է իր նպատակին հասնելու համար։ Երևում է դա, ակնհայտորեն երևում է։ Եկեղեցին էլ ես չգիտեմ ունի անելիք անելու քայլ թե չունի, չգիտեմ իրենց կանոնադրությունները ինչ են իրենց հուշում, ինչ քայլեր պետք է անեն այս իրավիճակում, չեմ կարող ասել։ Այս կարգի հակամարտություններ եղել են միջնադարում, հին աշխարհում միջնադարում, բայց 21-րդ դարում տեսնել միջնադարյան հակամարտություն ամոթ է նույնիսկ, բայց մենք տեսնում ենք դա։ Լավ, այլ հարցերի անդրադառնանք, պարոն Հարությունյան, դուք կարդացիք ըստ երևույթին կամ արդեն ծանոթ եք վերընթերցեցիք կառավարության հրապարակած Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման վերաբերյալ այդ ամբողջ մի շարք փաստաթղթեր, ձեզ համար ինչ-որ նոր բան կար այնտեղ։ Չի նոր բան չկար, որովհետև բոլորս ըստ էության ամեն ինչ գիտեինք, ես բազմիցս եմ ասել այդ մասին եւ գրել եմ երևի մի 50 կամ 100 կամ 150 հոդված է թեմայով։ Դիմությունը չէր պահանջում, որ դրանք դիմությունը չէր պահանջում, նման բան սխալ են հասկացել։ Լևոն Տեր-Պետրոսյանին եւ երկու մյուս նախագահներին Փաշինյանը հրավիրում էր իր հետ բանավեճի այդ թեմաներով, Լևոն Տեր-Պետրոսյանը ընդամենն ասեց հրապարակիր փաթեթը ամբողջական եւ ընդ որում նշելով փաթեթը եւ Հայաստանի Հանրապետության պատասխանները այդ փաթեթներին հրապարակիր եւ բանավեճի թեման կավարտվի եւ կիսատ պրատ հրապարակեցին ոչ ամբողջ փաթեթները, կիսը մի մասը կա, մի մասը չկա, ընդ որում չկան ամենակարևորը Հայաստանի Հանրապետության իշխանությունների պատասխանները։ Ինչ է պատասխանել օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը այս առաջարկին, ինչ է պատասխանել Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը այս առաջարկին եւ վերջում ինչ է պատասխանել Նիկոլ Փաշինյանը այս առաջարկին։ Այդ պատասխանները եթե չկան, այդ փաթեթների մասին միշտ էլ գրվել են, միշտ էլ ասվել է։ Դրանք միշտ էլ եղել են գաղտնի, կիսագաղտնի, բայց միշտ էլ մամուլի միջոցները դրանց անդրադարձել են։ Ասենք ունենալ նորություն այնտեղ չկա։ Մենք գիտենք ակնհայտ ճշմարտություններ։ Ակնհայտ ճշմարտությունը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը 98 թվականին կարող էր գնալ մի լուծման, որը շատ ավելի ձեռնտու էր, բայց որը մերժվեց Վազգեն Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողմից եւ նրանց աջակիցների, որոնք հիմա հոխորտում են, ամեն ինչից խոսում են, Նիկոլ Փաշինյանին մեղադրում են Արցախը կորցնելու համար, բայց չեն ցանկանում ընդունել, որ հենց իրենք են եղել լավագույն տարբերակից հրաժարվելու հեղինակները, կազմակերպիչները նույնիսկ։ Տեր-Պետրոսյանի հեռացումից հետո 20 տարի ուղիղ, մինչև 18 թվական, բանակցությունները վարել են Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը։ 2018 թվականի ապրիլին Սերժ Սարգսյանը հանգել է եզրահանգման եւ պարլամենտում ասել է, որ բանակցությունները մտել են փակուղի, Ադրբեջանը մեզանից պահանջում է միայն զիջումներ, փոխզիջումների մասին խոսք չկա։ Սա Սերժ Սարգսյանի խոսքերն են։ Հիմա, եթե 20 տարի այդ երկու նախագահներն աշխատել են եւ 20 տարուց հետո հանգել են այն մտքին կամ այն նախադասությանը, որն ասել է Սերժ Սարգսյանը, դրանից հետո ինչ պետք է աներ Փաշինյանը։ Կամ պետք է գար եւ շարունակեր Սարգսյանի կետից, տրամաբանությունը դա է հուշում, նորմալ մարդը դա կաներ, կամ պետք է գար եւ սկսեր, ինչպես ինքն է ասում, իր կետից, հա, այդ էլ ինչ է ոչ մեկ չի հասկանում ինչ է իր կետը, իր կետից նույնիսկ ինքը չի կարող բացատրել ինչ է նշանակում իր կետը, հիմա հարցրեք իրեն կանչեք, եթե կգա կամ հանդիպեք հարցրեք, չգիտի ինքը ինչ է դա։ Երբ հետո իր կետից սկսելն էլ հանգեցրեց 2020-ի պատերազմին եւ մեր ծանրագույն պարտությանն ու մնացած բոլոր կորուստները։ Պարոն Հարությունյան, հատկապես շատ էին անդիմության ներկայացուցիչները պնդում, երեքն էլ եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Սերժ Սարգսյանի եւ Քոչարյանի կողմնակիցները պնդում հրապարակել 2019 թվականի առաջարկությունը, այսպես ասած։ Առաջարկությունը եւ պատասխանը։ Եւ պատասխանը, այո։ Դա շատ կարեւոր է, պատասխանն է կարեւոր։ Այո, եւ ասում էին, որ այդ առաջարկությունները եթե կատարեին, դրանք շատ ավելի լավն էին եւ Արցախը կմներ հայկական, գիտեք մնացածը։ Իշխանություններն ասում են, որ դրանք առանձնապես նոր առաջարկություններ չէին, դրանք նախորդ առաջարկությունների, դրան նախորդած առաջարկության սեղմագիրն էր եղել։
եւ Նիկոլ Փաշինյանը պատասխան չի տվել, որովհետեւ նա փորձում էր հասկանալ, թե Արցախը կմնա հայկական, չի մնա կամ ընդհանրապես ինչ է այդ առաջարկությունը, նա չհասցրեց դա հասկանալ, որ պատասխանել տալ, ամեն դեպքում նման է ներկայացնում։ Դուք ունեք նման այդ փաստաթուղթ ամեն դեպքում կարդալուց հետո միջազգային գործընկերների Մինսկի խմբի կլինի, թե Մինսկի խմբից դուրս արդեն այլ դերակատարներ են ի հայտ եկել եւ մասնակիցներ են եղել 20 թվականի պարտությունից եւ մեր պատերազմից եւ մեր պարտությունից հետո Եվրոմիությունն է մասնակցել, բոլոր գործընկերների հետ զրույցները եղել են Արցախահայերի իրավունքների վերաբերյալ։ Դա եղել է առաջնային խնդիրներից մեկը։ Դրա վերաբերյալ է եղել անգամ 2020 թվականի պարտությունից հետո արևմուտքում վարված բանակցությունների գլխավոր թեման, բայց հայկական կողմը չկարողացավ իրավիճակը ճիշտ գնահատել, իրավիճակին համարժեք լինել ոչ 2018-ին, ոչ 2019-ին ու 2020-ին եւ ոչ էլ 2020-ի պարտությունից հետո, որպեսզի Արցախը կարողանային հայկական պահել։ Ոչ Ռոբերտ Քոչարյանին, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանին, ոչ Սերժ Սարգսյանին եւ ոչ էլ Նիկոլ Փաշինյանին երբեք միջազգային հանրությունից կամ լուրջ ծանրակշիռ դերակատարներից որևէ մեկը չի ասել, թե հայերը պետք է Արցախից հեռանան։ Չի եղել նման բան։ Նման միտք ծագել է արդեն Ալիևի գլխում, երբ որ հասել ենք 2022-2023 թվականի շեմին։ Երբ Ալիևը տեսել է, որ հայկական դիվանագիտությունը այնքան ապաշնոր է, որ չի կարողանում նույնիսկ Արցախը հայկական պահելու խնդիրը լուծել, եւ դրել է Արցախից դուրս գալու եւ Արցախից ինքն էլ աջակցել է, օգնել է, որպեսզի դուրս գալը ապահովվի։ Արցախի հայաթափման խնդիրը ծագել է արդեն Ալիևի մոտ, Բաքվում է ծագել այդ խնդիրը։ Ոչ մի միջազգային դերակատար, ոչ ամերիկացիները Մինսկի խմբից, ֆրանսիացիները կամ ռուսները, ոչ այնուհետև Եվրոմիությունը, որևէ մեկտեղ չեք տեսնի որևէ փաստաթուղթ, որևէ բանավոր անգամ միտք, որևէ մեկը չի ասել այդ մասին, չի գրել այդ մասին եւ չի կարող ասել ու գրել, թե նման հարց եղել է։ Այդ հարցը ծագել է երբ որ Այո, բայց այնտեղ խաղապահներ կային, չէ՞, ռուս խաղապահները, որոնք կոչված էին Արցախի ռուս խաղապահները միջազգային խաղապահներ չեն։ Միշտ խոսքը գնացել միջազգային փաստաթղթով, նրանք ունեին այդ նոյեմբերի պատերազմ պարտությունը արդեն մեզ զրկեց բազմաթիվ իրավունքներից։ Պարտությունը հենց դա է, պարտությունը մեզ չէր կարող տալ լայն իրավունքներ։ Մենք ունեինք մինչև պարտություն 19 թվականին, 20 թվականի մինչև ամառ, 20 թվականի ամառը, երբ որ Տավուշյան հերոսամարտ էր նշում Փաշինյանը եւ Սարդարապատում հերոսի կոչումներ էր ցպնում աչուձախ, չէ՞, եւ Ալիևին նվաստացնում էր իր այդ ելույթներով ու իր հերոսական այդ կեցվածքով, մինչև այդ պահը Հայաստանը կարող էր խոսել միջազգային դիտորդներ բերելու մասին։ Երբ եղավ պարտությունը, արդեն Հայաստանին ասել են, ովքեր են գալու այնտեղ որպես դիտորդ եւ ինչ են անելու այդ դիտորդները։ Երբ որ այդ դիտորդների լիազորությունների շրջանակներ կամ ադրբեջանցիներն այնքան իրանց ամուր են զգացել Թուրքիայի աջակցությամբ, ենթադրենք, կամ էլի այլ երկրների աջակցությամբ, որ կարողացել են ասել, որ այդ դիտորդները չպետք է խառնվեն, մենք լուծում ենք մեր երկրի ներսի խնդիրը, ներադրբեջանական խնդիր ենք լուծում մենք։ Մենք փաստորեն մեր դիվանագիտությունը հասավ նրան, հայկական դիվանագիտությունը հասավ նրան, որ Արցախյան խնդիրը դարձավ ներադրբեջանական խնդիր։ Մինչ այդ դա միջազգային խնդիր էր։ Պարտությունը մեզ զրկել է այդ հնարավորություններից։ Մենք չենք կարող պարտությունից հետո խոսել այլ լեզվով։ Այն ինչ որ մեր երկրի արտգործնախարարներն էին անում, պարտությունը գրանցվել էր արդեն, նրանք գնում էին միջազգային դիտորդների հետ զրուցելու եւ խոսում էին ինքնորոշման իրավունքից։ Այն ինչ որ խոսում էին, ասենք 2013 թվականին կամ ես չգիտեմ 15 թվականին, նույն խոսույթը փորձում էին տանել, բայց դա արդեն չէր լինի։ Պետք է արդեն իրավիճակին համարժեք լինեիր։ Իսկ այդ համարժեքությունը թելադրում էր հետեւյալը. մենք պատրաստ ենք ամեն ինչի, բայց հայերը թող մնան, պետք է մնան Արցախում։ Արցախը պետք է մնա հայկական, ինչպես եղել է ասենք 3000 տարի։ Չունենալով արդեն այն իրավունքները, որ իրավունքները կունենային 1998 թվականի պայմանավորվածությունների շրջանակներում, կամ այն իրավունքները, որոնք առաջարկվում էին 98-ից հետո, գնալով, եթե դուք փաստաթղթերին ինքներդ էլ ծանոթացել եք, պետք է որ տեսնեիք, չէ՞, հայկական կողմի հնարավորությունները գնալով նվազել են։ Սկսած Ռոբերտ Քոչարյանի բանակցությունների այն ամենասկզբից,
առաջին 2 տարիներից սկսած միշտ գնալով հայկական կողմի հնարավորությունը։ Եվ բացահայտվեց կամ թղթի վրա արդեն կարդացինք Մեղրիի տարբերակի։ Այո, Մեղրիի տարբերակ մինչև անգամ կարդացինք, բայց հիմա անցել է տեսեք մեր պարտությունից քանի տարի, 20 թվական, 25 տարի է անցել եւ որևէ մեկը 1998-ի հերոսներից որևէ մեկը ելույթ չի ունեցել եւ չի ասել, որ մենք այո սխալ ճանապարհ ընտրեցինք։ Ես չեմ ասում գնան ինքնախարազանվեն, ես չեմ ասում խառակիրի անեն, ես չեմ ասում հավաքվեն միասին, ասենք այդ մի 7-8 հոգին եւ գնան հրկիզեն իրենց։ Ոչ, բոլորովին, պետք չի։ Բայց օրինակ Սերժ Սարգսյանը Նիկոլ Փաշինյանին մեղադրելուց առաջ չի հիշում ինքը ինչ է արել 98-ին։ Կամ Ռոբերտ Քոչարյանը, կամ նրանց մյուս զինակիցները, որոնք հիմա հերոսական ելույթներ են ունենում։ Նրանք փաստորեն Նիկոլ Փաշինյանը սրբագրեց նրանց։ Իր սխալներով Նիկոլ Փաշինյանը հնարավորություն տվեց, որ նրանք սրբագրվեն։ Եվ եկեղեցին ինչպես է նա սրբագրում հիմա փորձում։ Իր ուզած տարբերակներով, չէ, եկեղեցին է մաքրում։ Այ իր ուզած տարբերակով սրբագրվեցին իր քաղաքական հակառակորդները։ Նրանք, որոնց ինքը մերժում է, նրանք հիմա կարողանում են իրեն մեղադրանքներ ներկայացնել, որովհետև Փաշինյանի օրոք պայթեց այն պատերազմը, որը հասունացրել են Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը։ Պարոն Հարությունյան, այդ դեպքում ինչպես է գնահատում անդիմադիր որոշ ուժերի այն հայտարարությունները, ցանկությունները, որ արցախցիները այնուամենայնիվ պետք է վերադառնան Արցախ, պետք է պաշտպանվի նրանց Արցախ վերադառնալու իրավունքը, դա որքան է հեռանկարային կամ արդյոք դա վտանգավոր է, ինչպես իշխանությունը ասում։ Ես չգիտեմ ինչով է վտանգավոր, իշխանությունների համար վտանգավոր է։ Հայաստանի համար վտանգավոր չի, չէ, Հայաստանի համար չէ, իշխանությունների համար է վտանգավոր, որովհետև իշխանությունը Ալիևը իրենց ասել է, կարծում եմ, որ ես օգնում եմ արցախցիներին լքել իրենց երկիրը չվերադառնալու պայմանով։ Հավանաբար ստացել է համաձայնություն, հա, թող գան, մենք էլ հետ չենք։ Հավանաբար, չգիտեմ։ Բայց ընդհանրապես տեղահանությունները դատապարտելի են, հատկապես մեր ժամանակներում։ Մենք ապրում ենք 20-րդ դարում, 20-րդ դարից, 21-րդ դարում, 20-րդ դարից հետո եղել են գենոցիդներ։ Գենոցիդների մասին կան վճիռներ, օրենքներ, միջազգային նորմեր, տեղահանությունը գենոցիդի տեսակ է։ Հիմա ինչու պետք է մենք ընդունենք այդ գենոցիդը։ Ինչու պետք է մենք համակերպվենք այդ մտքի հետ, որ մենք լքում ենք մեր երկիրը, մեր տները, մեր հայրենիքը եւ այնտեղ վերադառնալու իրավունք պետք է չունենանք մեկընդմիշտ։ Ես կարծում եմ, այո, ցանկացած արցախցի իր տուն, իր գյուղ վերադառնալու միտք կարող է փայփայել եւ ունենալ ճիշտ այնպես, ինչպես վանեցիների արդեն որ երրորդ սերունդն է Հայաստանում ապրում, բայց իրենց վանը հիշում են եւ տեսեք, մինչեւ հիմա էքսկուրսիաներ են գնում եւ քրդերի օգնությամբ փնտրում եւ իրենց տներն են գտնում։ Չի կարող մարդը մոռանալ իր կենսագրությունը։ Դա մեր կենսագրությունն է, դա մեր պատմությունն է։ Դա մենք ենք։ Մեր այսօրը դրա վրա է հիմնված եւ հանկարծ ասել, լավ, կորցրեցինք, եկեք մոռանանք, նման բան հնարավոր չի։ Կարող են ասել իշխանությունները, իշխանավորները, նույնիսկ իշխանավորները ավելի ճիշտ է, ոչ թե իշխանությունները։ Կարող են ասել, հա, ինչ-ինչ նկատառումներից ելնելով, բայց հայի մեջ մնալու է իհարկե վերադառնալու ցանկությունը, վերադառնալու հույսը եւ հնարավորության դեպքում իհարկե կարելի է եւ եթե կլինի ապագայում հնարավորություն։ Ես չեմ ասում հենց հիմա պատերազմ պետք է սկսենք եւ վերադառնանք, ոչ, բոլորովին։ Պատերազմ չի կարելի սկսել որևէ պարագայում, եթե նույնիսկ ուժեղ ես եւ վստահ քո ուժերին։ Պատերազմը արհավիք է, բայց եթե վաղը միսօր միջազգային իրավիճակը այնպեսին կլինի, որ մենք կարող ենք վերադառնալ, սա ուղղակի ֆանտազիա որպես իհարկե, բայց այդ ցանկությունը մեր մեջ սպանել մենք չենք կարող, որևէ մեկի պահանջով չենք կարող, ոչ Ալիևի պահանջով, ոչ էլ Հայաստանի որևէ իշխանավորի պահանջով։ Մինչև հիմա էլ մինչև այդ հարցը եթե կլուծի կամ չի լուծվում, արդեն Ադրբեջանից խաղաղության վերաբերյալ հայտարարություններ են հնչում։ Երեք օրինակ Ալիևի խորհրդականից լսեցինք, որ նա հնարավոր է համարում արդեն եկող տարում խաղաղության պայմանագրի ստորագրումը, թեև զուգահեռաբար պահանջներ են ներկայացում Հայաստանին։ Ինչպես է գնահատում այդ հնարավորությունը։ Ադրբեջանցիները ժամանակը միշտ օգտագործել են իրենց օգտին, ավելի ճիշտ այսպես նրանց մոտ լավ է ստացվում։ Նրանց մոտ լավ է ստացվում, որովհետև ժամանակը օգուտ օգտագործելու համար պետք է շատ կարևոր հատկություն, որը մերոնք չեն ունեցել։ Դա իրավիճակ, արդեն ասեցի, իրավիճակը ճիշտ գնահատել եւ իրավիճակին լինել համարժեք։ Մերոնք միշտ ապրել են ինքնախաբեությամբ,
որ ասենք մի 20 տարի մեր բանակը տարածաշրջանի ամենաուժեղ բանակն է, մենք խնդիր չունենք, հիշում եք Վարդան Օսկանյանը, դուք կհիշեք հաստատ Վարդան Օսկանյանը, որ Վագրի թռիչքով զարգանում ենք, որ Հայաստանը 100 տարի էլ շրջափակված իր բառերն են։ Տեսեք ինքը հիմա դատապարտում է, չէ՞, Փաշինյանի։ Հայաստանի տնտեսությունը կայ է։ Հայաստանը 100 տարի էլ շրջափակված կշարունակի զարգանալ։ Իր բառերն են։ Բաքու-Ջեյհան նավթամուղի կապակցությամբ, չի լինելու Բաքու-Ջերյան նավթամուղ դեռ հարց է կլինի, թե չի լինի, եւ այլն։ Այդ պատկերացումներով մենք դրանք մեր ցանկությունները ընդունել ենք որպես հիմք եւ այդ մեր ցանկությունների, մեր երազանքների վրա կառուցել ենք մեր դիվանագիտությունը։ Եվ այդ դիվանագիտությունը մեզ բերել հասցրել է 2018 թվականի ապրիլ Սերժ Սարգսյանը արել է իր հայտարարությունը, որ չկան բանակցություններ, կան միայն պահանջներ։ Հետո եկել է Փաշինյանը եւ եկել է մեր պատերազմը եւ պարտությունը։ Մեր քայլերով, մեր կազմակերպած գործողություններով, ես չգիտեմ, մեր պատկերացումներով մենք գնացել ենք դեպի այդ պարտություն։ Մենք ենք գնալ։ Ադրբեջանցիները մեզ հաղթել են, բայց պարտերազմի եւ պարտության գնացել ենք մենք։ Մենք եւ հիմա այդ ֆոնին Անդադ Սերժ Սարգսյանի հայտարարությունը եք հիշում։ Որովհետեւ այդ հայտարարությունը դրա բանն է, հանրագումարն է մեր։ Կարդացել եք նաեւ Սերժ Սարգսյանի նամակը, ըստ երևույթին Վլադիմիր Պուտինի։ Կարդացի այդ նամակը, հա։ Դա ինչ է ասել ձեզ։ Ոչ մի բան։ Իրավիճակին համապատասխան ինքը նամակ է գրել, ակնկալելով, որ Ռուսաստանը բալանսավորված, ասենք, դիվանագիտություն կամ բալանսավորված քայլերի կդիմի։ Դե հիմա կարող էր այդ պահին ինքը կարգի նամակ գրել, բայց ես չգիտեմ ինչքանով այդ նամակը օգնի, եթե օգներ այդ նամակը ինքը ստիպված չէր լինի 18-ին անել այդ նորից են վերադառնում 18-ի հայտարարությանը։ Դա հայտարարություն էլ չէ, դա պատահական հայտարարություն չի ախր։ Գիտեք ոնց է, նա պարլամենտում է ասել դա եւ ասել է հարցին ի պատասխան։ Հարցը տվողն է հանրապետական կուսակցության լիդերներից կամ ակտիվ գործիչներից մեկի հարցներ, այսինքն նրանք նախապես սխալվում Կարեն Բեկարյան։ Երևի։ Նրանք պայմանավորվել են, որ դուք հնչեցնես այս հարցը, որովհետև այդ պատասխանը շատ կարևոր է։ Այդ պատասխանը եւ Հայաստանի Հանրությանն է ուղղված, եւ միջազգային հանրությանն է ուղղված։ Այդ պատասխանը հենց այնպիսի պատասխան չի եւ պատահական չի, որ ես այդ պատասխանի վրա շեշտը դնում եմ, որովհետև դա մեր 20-ամյա դիվանագիտության տապալման մասին է։ Մենք տապալվել ենք։ Այ Փաշինյանը պետք է տապալման կետից սկսեր։ Պետք է ասեր, այո, ժողովուրդ, մենք տապալվել ենք։ Մեր դիվանագիտությունը մեծ պարտություն է գրանցել եւ հիմա այդ պարտության փուլից մենք պետք է պատերազմից խուսափելով փորձենք հարցը լուծել։ Այսա պետք է ասեր։ Եվ արդեն կգանայինք, հիմա կխոսեինք մենք ձեզ հետ միասին, քննադատելով գուցե Փաշինյանին 19 թվականի առաջարկությանը համաձայնելու եւ այլն, ասենք, այ դու եկար այսպիսի բանի մենք պետք է համաձայնել ձեզ։ Ես կարծում եմ, այո, միշտ պետք է գնալ բանակցությունների, միշտ հաշվի առնելով իրավիճակը։ Իսկ իրավիճակը այդ էր Սերժ Սարգսյանի նկարագրած իրավիճակն էր։ Այդ իրավիճակից պետք է մենք չենք կարող հիմա որ մենք ստուդիայում նստած ենք, ավտոմատավորները գան այստեղ եւ մեզանից ինչ-որ բան պահանջեն, մենք ինչ պետք է անենք ձեզ հետ միասին։ Իրավիճակը չէ, պետք է որ նրանք ավտոմատներով մենք ոչ, եթե պահանջում են ժամացույցը, պետք է տալ ժամացույցը։ Հետո հետ բերելու հնարավորություն գուցե ունենանք, բայց այս պահին եթե չես տալիս, նա կրակում է։ Իրավիճակը սա է թելադրում։ Իսկ մենք իրավիճակին եղել ենք անհամարժեք 98-ից հետո, մինչև 98-ը, այո, մենք ունեցել ենք իրավիճակին համարժեք դիվանագիտության փորձ։ Պարոն Հարությունյան, հիմա իրավիճակին համարժեք են իշխանության քայլերը կամ ինչպես է գնահատում, արդեն տեսնում եք Արևմուտքի հետ բազմաթիվ փաստաթղթեր են ստորագրվում, Ամերիկայի Միացյալ Նահանգներից հետո մի քանի օր առաջ նաև Եվրամիության հետ ռազմավարական օրակարգի վերաբերյալ փաստաթուղթ ստորագրվեց, այնտեղից հայտարարություն եղավ, որ $500 միլիոն միայն կհատկացվի մեր էներգետիկ անվտանգությունը կամ դիվերսիֆիկացումը ապահովելու համար, ենթակառուցվածքներ Վրաստանի հետ, մեր ընդհանուր էներգետիկ, հետո նաև Թուրքիայի հետ, եւ սա հետաքրքիրն այն էր, որ մեր նախորդ փաստաթղթից ուղիղ 8 տարի հետո գրեթե նույն օրերին ստորագրվեց սա։ Այս առումով Հայաստանը ճիշտ ուղու վրա է։ Ես միշտ ուրախ եմ, երբ Հայաստանը գնում է դեպի Արևմուտք։ Միշտ ուրախ եմ այդ քայլերից։ Անում են մերոնք դա կամավոր թե հոսանքին համընթաց լողալով,
հանգամանքների բերումով, թե իրենց ծրագրերի արդյունքում, ես վստահ եմ, որ հանգամանքների բերումով, բայց ես ուրախ եմ, որովհետև դեպի արևմուտք, եթե մենք ինչքան մոտ լինենք արևմուտքին, այնքան կարծում եմ մեզ համար լավ է, որովհետև դե մի ճանապարհը մենք արդեն փորձել ենք 200 տարի մենք Ռուսաստանի ազդեցության ոլորտում ենք եղել։ Եվ այդ 200 տարվա մեջ ես չգիտեմ ինչ ենք շահել։ Բացի երկու գենոցիդից, այս վերջինն էլ ես գենոցիդ եմ համարում, տեղահանություններից, պատերազմներից, քաղաքացիական պատերազմից Հայաստանի տարածքում եւ այլն։ Այնպես որ արևմուտքը ես համարում եմ դրական, բայց հետ պատերազմյան ողջ ընթացքում մեր իշխանությունների քայլերը եղել են ավելի շատ դեգերումներ են եղել, ափիցափ զարկվել, հոսանքին համընթաց ընթանալ, ալիքները որ ափին խփել։ Պատերազմից հետո, այո, 44 օրյա պատերազմից հետո այդ դեգերումների արդյունքում, որովհետև մենք ըստ էության պատերազմից հետո շատ արագ արևմուտքը ներգրավվեց հայ-ադրբեջանական բանակցությունների մեջ, կհիշեք այդ ակտիվությունը, մի շրջան արդեն եկավ, որ Ալիևը վախենում էր արևմուտք գնալուց, հիշում եք, նա հրաժարվում էր գնալ, որովհետև արևմուտքում իրեն ինչ-ինչ բաներ էին եւ մոսկովյան հարթակներ համարում այո, համարում էր Մոսկովան, որտեղ պարտադրանքներ իր հասեին չէին հնչում, բայց արևմուտքից բայց Մոսկվան կարծում եմ Բաքվի հետ համաձայնեցված մի շատ պարզունակ քայլ կատարեց, ասեց, որ առաջարկում են, որպեսզի Արցախի հարցը ոչ թե փակվի, այլ թողնվի ապագային։ Եվ այդ խայծը բավարար եղավ, որ Փաշինյանը իր ողջ դիվանագիտական այդ բանով շուռ գան արևմուտքից եւ վազեն դեպի Մոսկվա, հայտարարելով, որ ընդունում են Մոսկվայի առաջարկությունները։ Այդ ընդունելուց հետո մենք ունեցանք այն, ինչ մենք արդեն ունենք։ Մենք ունեցանք մոսկովյան բանակցություններ, հայ-ադրբեջանական հարաբերությունների սրում, Արցախի կորուստ, արցախահայերի արտահոսք Հայաստան եւ մինչեւ այսօր այդ թելադրանքներ հիմա վերադառնամ նախորդ հարցին պայմանագրին եւ թելադրանքների ներքո սպասվելիք պայմանագիր մինչեւ այսօր ձգվում են թելադրանքները մեզ չեն ասում մենք կստորագրենք եկող տարի այս ինչ օրը պայմանագիրը մեզ ասում են հնարավոր է եկող տարի ստորագրենք որովհետեւ ընթացքում նրանց մոտ կարող են ցակել նոր խնդիրներ նոր առաջարկություններ նոր պարտադրանքներ եւ նոր պայմաններ բայց չկա արդեն երրորդ կողմ որը կզսպի իրենց չկա արդեն հայ-ադրբեջանական հարաբերություններում Եվրոմիություն, չկա, ես չգիտեմ, այս կամ այն չինովնիկը եվրոպական հարգարժան կամ ասենք, այս կամ այն երկրի նախագահը, որը կասի մի րոպե հասկացանք, մարդիկ պարտվել են, բայց այդ բառապաշարը չի կարելի։ Չկա այդպիսի բան։ Կա ուղիղ զրույց, եւ այդ ուղիղ զրույցի մեջ հայկական կողմից երևում է միայն լռություն, ադրբեջանական կողմից միայն սպառնալիքներ, ակնհայտ սպառնալիքներ Մերոնք մեկ-մեկ իրենց փորձում են ողջևորել էլի հին հայկական տարբերակով Բաքու-Ջեհյան չի լինելու տարբերակով, որ այդ ինչ որ ասում է Ալիևը ներքին լսարանի համար է, դրանով փորձում են իրենց։ Այդ առավելագույնը սա են ասում, ներքին լսարանի համար է եւ վերջ։ Բայց դու չգիտես Ալիևը դա ասում է ներքին լսարանի համար, թե նախ հող է նախապատրաստում վաղը իր քայլերի համար։ Սա է մեր վիճակը։ Իսկ ներքին մի հարց էլ կարճ անդրադառնանք դրան, թե եկեղեցականների հետ այս լարվածությունը եւ շատ թե նաեւ ընդդիմության հետ լարվածության սրումը շատ դեպքերում պայմանավորում են 2026 թվականի համապետական ընտրություններին, որ ընդամենը 5-6 ամիս է մնացել։ Դուք ինչ զարգացումներ եք սպասում կամ ինչ փոփոխություններ եք սպասում այս ընտրությունների արդյունքում։ Կանխատեսում ավելի շուտ, ոչ թե ցանկանում։ Փաշինյանը արդեն մի տարուց ավել է զբաղված ընտրություններով։ Բոլորն էլ կարծեք թե Չէ, Փաշինյանը ռեալ զբաղված է ընտրություններով, չեմ տեսնում ես ընդդիմություն լուրջ, որը կարողանա հակադրվել Փաշինյանին, եթե դաշտում կշարունակեն լինել նախկինները, պայմանական չեն հեռացել, պայքարել դրա համար ասում եմ, շարունակեն։ Ունենք նորերն էլ։ Դե նորերին չեմ տեսնում, նորերում ենք տեսնում։ Օրինակ մեր ձևով շարժումը Հա, ես մոռացա, այո, կա այդ շարժումը կա, որոնք ունեն ռեսուրս եւ այլն, ես չգիտեմ, բայց նրանք ունեն քաղաքական պայքարի փորձ, չգիտեմ, ռեսուրսը կարող է բավարար չլինել։ Պետք է իրենք միավորվեն քաղաքական պայքարի փորձ ունեցող այս կամ այն ուժի հետ, չգիտեմ ում հետ կմիավորվեն, բայց Փաշինյանը արդեն ձևը գիտի, նախկինները, կաշառակերները եւ այլն, դրանք կան
նրանց միշտ կարելի է մատնացույց անել եւ կա մեր ողջևորվող յուղացին, չասեմ քաղաքացին, որի մոտ կարելի է գնալ, ասել տվեք ինձ ձեր ձայնը եւ ես խոստանում եմ այս անգամ արդեն լուրջ զբաղվել թալանով, այո։ Եվ թալանը ետ վերել։ Այո, եւ վեր։ Իսկ քանի որ թալանն էլ մեծ է եղել, այդ մասին միշտ կարելի է խոսել։ Բայց բերվում է լավ, ճիշտ է, Դե կտոր, մեծ չափերով, բայց վերջերս բավականին մեծ կտորի մասին հրապարակում եղավ 160-70 միլիոն դոլարի հողակտոր Արարատի մարզում։ Հա, կարդացի ես, կարդացի։ Բայց վերադարձրել են, թե պետք է դատական process լինի, ես չգիտեմ։ Վերադարձրել են արդեն։ Հա, վերադարձրել են, դե։ Մի խոսքով, սա է մեր վիճակը։ Փոփոխություն չեք տեսնում։ Չէ, ես չեմ տեսնում այսօր։ Այսինքն լինելու են այն ուժերը, խորհրդարանում կլինեն այն ուժերը, ինչ որ կան, նորություններ։ Կարող է անդիմությունից ինչ որ բան փոխվի, բայց իշխանությունները ես չեմ տեսնում որևէ ուժ, որը կարողանա Փաշինյանին հաղթել։ Այսինքն շարունակելու է Փաշինյան իշխանությունը։ Փաշինյանը ես կարծում եմ նախկիններին հայհոյելուց միշտ պետք է միշտ Այնքը շատ է սիրում եկեղեցի գնալ հիմա այս վերջին մի քանի ամիսը եկեղեցի շատ է գնալ։ Նա պետք է անընդհատ մոմ վառի Սերժ Սարգսյանի համար։ Անընդհատ։ Եվ թանկ եւ այն մեծ մոմերից պետք է վառի, որովհետեւ եթե չլիներ Սերժ Սարգսյանի այս սահմանադրությունը, Փաշինյանին բոլորովին այլ քաղաքական ապագա էր սպասվում։ Եվ 2021-ին, եւ 26-ին, բայց քանի կա Սերժ Սարգսյանի գրած սահմանադրությունը, որ Սերժ Սարգսյանը գրեց իբր թե իր հակով, բայց սխալվել էին նրա դերձակները, պալատական իրավաբանները, նրա պալատական իրավաբանները, որ դերձակի դերում էին, այդ ամբողջը կարել են, այո, շատ ավելի հակով է Փաշինյանի։ Եվ Փաշինյանը օգտվելով այդ սահմանադրությունից դեռ մեծ եւ երկար Հայաստանում իշխանավարելու է։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ Ամեկ Պլյուսի տաղավարում էր իրավապաշտպան Վարդան Հարությունյանը։